Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ոչ մեկը։ Մենք անձամբ հիմա գործ ունենք Նիկոլ Փաշինյանի հետ եւ Աննա Վարդապետյանի հետ, որովհետեւ այդ երկուսն են լավ տիրապետում մեր տղաների գործերը ուսումնասիրել են, բայց առ այսօր դատախազը մեր երկրի արդեն տարի 8-9 ամիս է, որ մեր գործին ընթացք չի տալի։ Նույնպես էլ պարոն Փաշինյանը, որ ասել ինչ կլինի, եկեք իմ մոտ, ինչ հարց կլինի, ոչ ընդունումը, ոչ հարցին պատասխանը տալի, ոչ մի բան։ Հիմա մենք ամեն ինչ ուզում ենք, որ ինքը տենա, որ ինքը ստախոսա։ Վարդապետյանին ուզում ենք ասենք, որ դուք ստում եք, երբ որ ազգային ժողովում ձեր զեկույցի ժամանակ հայտարարություն եք անում, որ հիմա այս 5 քրեական գործով նախկիններից չկան աշխատողներ, դու ստում ես Վարդապետյան Աննա, այո, ստում ես հիմա Արշակ Մարտիրոսյանը եւ Գուրգեն Հակոբյանը աշխատում են զինվորական դատախազությունում եւ բարձր պաշտոններ են, տեղակալներ են իրանք, տեղակալներ են Գուրգենին, այո, հանեց, բայց չգիտես ինչի համար ինքը հանե, հարց ա ցակում նրանք այս քրեական գործերով հսկող դատախազ են եղել տարիներ շարունակ, եւ Տրթած Սարգսյանի հարցին ի պատասխան ասում եմ, երրորդ հարցին միանգամից պատասխանեմ, որ ոչ մի դեպքում ոչ մեկը չի աշխատում այս գործերով։ 15 թվականից մինչև առ այսօր Արշակ Մարտիրոսյանը Օղանջանյան Տիգրանի գործով հսկող դատախազը, Իրինե Ղազարյան երեխու գործով հսկող դատախազը, 17 թվականից Անդրանիկ Մկրտչյանի գործով հսկող դատախազը ու աշխատում է։ Որ ասեցի, ժողովում հայտարարություն արեց միանգամից Տրթած Սարգսյանի հարցին, որ նախկիններից ոչ մեկը դատախազությունից քնչականից ոչ մեկ այս գործերով հիմա աշխատող չկա։ Այս գործերը, որը չի բացահայտում դատախազությունում, դատախազին տեղակալ են եւ մեր գործերով իրանք են մեզ ընդունում, Վարդապետյանը մեզ ուղեկցում է այնտեղ ու ուղղորդում է այնտեղ, ասում է գնացեք զինվորական դատախազությունում ձեզ կընդունեն, իսկ մենք գնում ենք զինվորական դատախազությունում, մեզ ընդունում են հենց նույն գործը հսկող նախկին 16 թվականից դատախազներ Արշակ Մարտիրոսյան և Գուրգեն Հակոբյանը։ Ես ձեզ փաստացու ցույց տամ։ Հավանաբար մենք ինքը ստացանք 24 թվականին 24 թվականի ինքը իսկ աչքերը չի ստացել։ Տեսեք, Արշակ Մարտիրոսյանը Օհանջանյանի գործով հսկող դատախազա եւ ինքը այս 17 տարի է այս գործերը չի բացահայտվում։ Տիկին Վարդապետյանը ուսումնասիրելով այս գործերը վարչապետի հանձնարարականով, ինքը ասում էր, վեր չի լինի դեպք, չի լինի վեր, որ Արնահոսի, ես չեմ թողնի։ Մինչև հիմա, մինչև նա հիմա Ես ասում եմ, որ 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 ես աս
Ասեմ, բայց առանց ոչ մեկի։